Այս տեսանյութում կծանոթանանք մի շատ հետաքրքիր հասկացության հետ։ Այն նշանակվում է իտառով և կոչվում է կեղծ միավոր։ Այստեղ գրեմ. Կեղծ միավոր։ Այն երևակայական թիվ է, այսպիսի թիվ չկա իրականում։ Դե, մենք գիտենք, որ ցանկացած թվի քառակուսին դրական թիվ է։ Այսինքն, թվի քառակուսում 1 ավելացնելով 0 ստանալ չենք կարող, քանի որ այդ դեպքում ստացվում է, որ թվի քառակուսին բացասական է։ Իսկ համաձայն կանոնի i քառակուսի գումարած 1-ը հավասար է 0։ Այսինքն, i-ն կեղծ թիվ է, երևակայական թիվ է։ Տեսեք, սա առաջին կանոնն է, որ սովորեցինք կապված i թվի հետ, այն վերցնեմ ուղղանկյան մեջ։ Եվ այս կանոնից բխում է հաջորդ կանոնը, որ i քառակուսին հավասար է -1-ի, այնպես չէ՞։ i քառակուսին հավասար է, եթե հավասարման երկու կողմից էլ հանենք 1, կստացվի -1։ Դե շատերը այս հավասարմանը նայելով միգուցե ասեք, որ սա սխալ է, բայց երևակայական թվերի դաշտում սա ճիշտ է։ Եվ այստեղից բխում է մեկ այլ հավասարում, որն է i-ն հավասար է քառակուսի արմատ -1։ Այո, մինչ այժմ մենք ասել ենք, որ քառակուսի արմատի տակ եւ ընդհանրապես զույգ աստիճան ունեցող արմատի տակ բացասական թիվ լինել չի կարող, բայց երևակայական թվերի դաշտում դա հնարավոր է։ i-ն հավասար է քառակուսի արմատ -1։ Սա էլ վերցնենք ուղղանկյան մեջ։ Այսպես, հիմա եկեք i տարբեր աստիճանների հետ ցանոթանանք։ Սկսենք 0 ցուցիչից։ i 0 աստիճանը հավասար է, ըստ կանոնի, մենք գիտենք, որ ցանկացած թվի 0 աստիճանը հավասար է 1-ի։ Այդպես դուք կարող եք պնդել, որ i 0 աստիճանը նույնպես հավասար է 1-ի, եւ ճիշտ կլինեք։ i 0 աստիճանը հավասար է 1-ի, քանի որ թվի որևէ աստիճան նշանակում է այդ թիվն ինքն իրենով բազմապատկել այդքան անգամ։ Քանի որ i-ն ինքն իրենով չենք բազմապատկում ոչ մի անգամ, ուրեմն ստանում ենք 1։ Հաջորդը՝ i 1 աստիճան։ 1 աստիճան։ Գրքին համաձայն կանոնի ցանկացած թվի 1 աստիճանը հենց այդ թիվն է։ Հետևաբար i 1 աստիճանը հավասար է i։ Այստեղ էլ է i-ն ենթարկվում ընդհանուր կանոնին։ Հաջորդը այլ գույնով գրեմ i 2 աստիճան, այսինքն i քառակուսի։ Դե վերևում արդեն սովորել ենք կանոնը, ըստ որի i քառակուսին հավասար է -1-ի։ Եկեք սա գրենք դեղինով, քանի որ կանոնն էլ ենք դեղինով գրել։ i քառակուսին հավասար է -1։ Հաջորդը i 3 աստիճան։ i 3 աստիճան։ Այսպես շարունակենք հաշվարկ, կտեսնենք թե ինչ օրինաչափություն ենք ստանում։ i 3 աստիճանը հավասար է i քառակուսի անգամ i, այնպես չէ՞։ Իսկ i քառակուսին գիտենք, որ -1 է։ Այստեղ գրենք, սա հավասար է i քառակուսի անգամ i։ Դե քանի որ i քառակուսին հավասար է -1-ի, -1 անգամ i, ուրեմն կարող ենք ասել, որ i 3 աստիճանը հավասար է -i, այնպես չէ՞։ Հաջորդը i 4 աստիճան։ i 4 աստիճան։ Սա էլ հավասար է i 3 աստիճան անգամ i, այնպես չէ՞։ Այսինքն, այստեղ գրենք i 3 աստիճան անգամ i, որն էլ հավասար է i 3 աստիճան, արդեն գիտենք, որ -9 է, -i անգամ i։ Սա հավասար է -1 անգամ i անգամ i, i անգամ i։ Սա հավասար է -1 անգամ i քառակուսի, այնպես չէ՞։ i քառակուսի։ Իսկ ինչի հավասար է i քառակուսին, ահա կանոնը, նաև վերևում է գրված -1։ Ուրեմն սա հավասար է -1 անգամ -1, վերցնենք փակագծերի մեջ, ինչը հավասար է 1։ Ստացանք, որ i 4 աստիճանը հավասար է i 0 աստիճանի, այսինքն 1։ Պարզ է։ Հաջորդը։ Տեսնենք, թե ինչի հավասար i 5 աստիճանը։ Դե, սա էլ հավասար է, այո, i 4 աստիճան անգամ i։ Հավասար է
4 աստիճանը գիտենք, որ 1-ի է հավասար։ Այսինքն 1 անգամ i, այսինքն հենց i։ Շարունակենք օրինաչափությունը։ Տեսնենք, թե ինչի հավասար i 6 աստիճանը։ Սա էլ հավասար է, այո, i 5 աստիճան անգամ i։ Հավասար է i անգամ i։ Քանի որ i 5 աստիճանը վերևում տեսանք, որ հավասար է հենց i։ Սա էլ հավասար է i քառակուսի, ինչն էլ համաձայն կանոնի հավասար է մինուս 1։ Տեսնում եք, ինչ տարօրինակ է, բայց նաև հետաքրքիր i-ով աշխատելը։ Հաջորդ տեսանյութերում մենք կսովորենք եղանակ, որով հեշտությամբ կգտնենք i ցանկացած ցուցիչով աստիճան, օրինակ i 20 աստիճան կամ i 100 աստիճան։ Մինչ այդ եկեք շարքը շարունակենք, տեսնենք արդյոք օրինաչափությունը նույնն է։ i 7 աստիճանը հավասար է i 6 աստիճան անգամ i։ Հավասար է i 6 աստիճանը քիչ առաջ տեսանք մինուս 1-ն է անգամ i։ Այսինքն մինուս i։ Հիմա նայեք շարքին, ունենք 1 i մինուս 1 մինուս i, նորից 1 i մինուս 1 մինուս i։ Այսինքն այստեղից հետևություն, որ i 8 աստիճանը հավասար կլինի 1, i 9 աստիճանը i, i 10 աստիճանը մինուս 1, այնուհետև մինուս i եւ այդպես շարունակ։ Կարևորը հասկացանք օրինաչափությունը։ Այս տեսանյութի համար այսքանը։ Հետագայում ավելի մանրամասն կծանոթանանք այս հետաքրքիր թվին։